Հաջարաբեթի խենց սպինները մեկնարկելեն։ Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից։ Պարզապես խաղա EGT, Microsoft եւ Amatic խաղեր։ Հայտնվիր մրցաշարային ակյուսակում եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Ազգային ժողովում միստերի դահլիճում նշեցիք, դահլիճում ժպիտ չկա, նշանակում է հաճույք չենք ստանում մեր գործից։ Հիմա այս առումով իրավիճակ փոխվել է, ժպիտ կա, հաճույք ստանում, թե էլի նույն իրավիճակ։ Չէ, դեռ առանձնապես փոփոխություն չկա, դե մենք փորձում ենք մեր հանձնաժողովում այլ միջավայր ապահովել։ Իրականում մեկ ամբողջական թիմի տրամաբանությամբ աշխատում ենք, բաժանել ենք ենթախմբերի, ենթահանձնաժողովների, բնապահպանության գծով, գյուղատնտեսության, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման, ամեն մեկ իր ոլորտում աշխատում է, հանդիպել ենք բոլոր ոլորտում հետաքրքրված հանրային կառույցների, ՀԿ-ների, հիմնադրամների հետ, լսել ենք իրենց կարծիքը, նաև ստեղծել ենք աշխատանքային խմբեր յուրաքանչյուր ոլորտում արդեն և յուրաքանչյուր ենթահարցի մասով, օրինակ բնապահպանության մեջ ստեղծել ենք աշխատանքային խմբեր, ենթադրենք մետաղական հանքերի գծով, Սևանալճի և ջրային ռեսուրսների կառավարման, անտառների կառավարման և այլն։ Նույն ձևով նաև տեղական ինքնակառավարման ոլորտում կամ գյուղատնտեսության։ Գնալով տեսնում ենք, որ փոփոխությունները պետք է վերաբերեն գրեթե բոլոր ոլորտներին։ Եվ ուղղակի մանր փոքր դետալներ փոխելով մենք չենք կարող էական մեծ փոփոխություններ բերել, հետևաբար պետք են խորքային հիմնարար փոփոխություններ եւ ազգային ժողովի դաշտում, այսինքն օրենսդրական եւ կառավարության, այսինքն ընդհանուր ռեֆորմների, կառավարման ռեֆորմների եւ տնտեսության զարգացման ռեֆորմների համատեքստում։ Աշխատանքը շատ է, բայց ես չեմ կիսում այն վատատեսությունը, որ ազգային ժողովը ենթադրենք այս երկու օրը կաշխատի, նստաշրջանը կավարտվի, 4 օրվա փոխարեն հաճախ քննադատական կարծիքներ կան, որ թույլ են աշխատում պատգամավորները եւ օրինագծեր չկան։ Մենք պետք է հաշվի առնենք, որ որպեսի օրինագծեր լինեն, յուրաքանչյուր օրինագիծը 2-3 ամիս ճանապարհ է անցնում, մինչև մտնում է ազգային ժողովի նիստերի օրակարգ։ Ես վստահ եմ, որ մեր աշնանային օրակարգը այն աստիճան հագեցած կլինի, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը արդեն չի բավարարի մեզ այդ օրակարգը սպառելու համար, այսինքն մեզ պետք կլինի նաև այնտեղ ավելի արագ և ինտենսիվ աշխատել։ Հիմա տեսեք, մենք այս փաթեթը և մյուս փաթեթը, դրանք այն նախագծերն են, որոնք առաջիկա նստաշրջաններում պետք է քննարկենք, և դրանց գոնե կեսը մենք ստացել ենք ազգային ժողովի պատգամավորներից, ոչ թե կառավարությունից։ Հանկարպետյան, որ ասում եք, դա շատ խնդիրներ կա լուծելու, և այսպես փոքր, այսպես նշումներով չի լինի առաջ գնալ, այսքան ինչ է ստացվում, նախորդ իշխանությունը ձախողվել էր բոլոր ոլորտներում, ինչու է այսքան աշխատանք կուտակվել։ Այսինքն մենք ունենք հարկային օրենսգիրք ենթադրենք, հիմա հարկային օրենսգիրքը, քանի որ մենք ընդհանուր արժե համակարգը և մոտեցումները պետք է փոխենք, նշանակում է օրենքները պետք է փոխենք։ Այս ամբողջը, այսինքն ոչ թե խնդիրը ծախողման մասին է, այլ խնդիրը մոտեցման և մոդելի մասին է։ Այն մոդելը և այն մոտեցումը չի կարող գործել նոր իրավիճակում, և մենք պետք է բոլորովին նոր օրենքներ մշակենք, այսինքն ոչ թե ուղղակի այս մի բառը փոխենք, ասենք, որ դրանով արդյունավետությունը կբարձրանա, այլ ընդհանուր առմամբ օրենքը պետք է փոխենք այնպես, որ մարդը, Հայաստանում ապրող մարդը բոլոր գործընթացների հիմքում լինի։ Այս շատ շատ կարևոր է, տեսեք, մենք հիմի նայեք, օրինակ, տնտեսության զարգացման մեջ այդ օրինակը հեշտ է բերել։ Եթե մենք ասում ենք, որ մեր ռազմավարության հիմնական նպատակը տնտեսական աճն է, օրինակ, ասենք ասում ենք, մենք ուզում ենք տարվա մեջ 10% տնտեսական աճ ունենալ։ Եթե սա հայտարարվեց որպես նպատակ և մենք մոռացանք երկրում ապրող մարդուն, մենք շատ հեշտ կհասնենք այդ նպատակին, օրինակ, հանքերը շահագործելով Հայաստանի։ Սա պարզ օրինակ է, այսինքն մենք կարող ենք կարճաժամկետ աճ ապահովել,
բայց չնայելով երկարաժամկետ հետևանքներին եւ չնայելով մարդուն եւ մարդու առողջությանը եւ բնությանը։ Հիմա եթե մենք մոտեցումը փոխում ենք եւ ասում ենք մարդն է կարեւորը եւ բնությունը, որի մեջ այդ մարդը ապրում է, արդեն մոդելը, որով մենք պետք է աճապահովենք, բացարձակ ուրիշ մոդել է ստացվում։ Ստացվում է մենք պետք է նենց անենք, որ այդ մարդը ինքը կարողանա հազարավոր փոքր ձեռնարկություններ ստեղծել մեր երկրում, այդ մարդիկ, առանձին անհատները, հազարավոր փոքրերը ստեղծվեն տասնյակ մեծերի փոխարեն, եւ այդ ներառական աճի միջոցով մենք կարողանանք իրականում երկիրը մրցունակ դարձնել։ Իսկ դա հնարավոր է կրթական համակարգերի արմատական վերափոխմամբ։ Այսինքն այն ակնկալիքները, որ ժողովուրդը ունի, որ մի քանի ամսում իրենց եկամուտները երկու անգամ կաճեն, դա այդպես չի։ Շատ կարևոր է հիմա, որ մենք անընդհատ խոսենք մարդկանց ակնկալիքներից եւ հարթեցնենք, համահարթեցնենք մեր գործողությունները եւ մարդկանց ակնկալիքները։ Չի կարելի սպասել, որ կառավարությունը շատ կարճ ժամանակահատվածում երկրում եկամուտները կկրկնապատկի, փոշակները կկրկնապատկի։ Անդիմախոսները հաճախ նշում են, ուր է Նիկոլ Փաշինյանի կախարդական փայտիկը, նա ասում էր, որ կախարդական փայտիկ ունի։ Հիմա իրենք նշում են, որ արագընթաց, այսպես զարգացում չկա տնտեսության մեջ, ընդհանուր առմամբ խոստումները, որ տվել է երկրի ղեկավարը, չի կատարում համենայն դեպս այս կարճ ժամանակահատվածում, չեն տեսնում արդյոք։ Կարճ հենց այդ է իմ ասածը։ Մարդիկ չպետք է կարճ ժամանակահատվածում մեծ փոփոխություններ ակնկալեն։ Ասում էին, նշում էր, որ կախարդական փայտիկ ունի, հիմա թող արագ-արագ այդ լուծումները տախնթիների։ Դա հնարավոր կլինի, եթե մարդիկ արագ շարժվեն առաջ, իրենք արագ շարժվեն, որովհետև ի՞նչ է տնտեսության աճը, մենք ինչպիսի աճ ենք ուզում մեր տնտեսության։ Մենք չենք ուզում 5 հոգի գան մեծ գործարաններ կառուցեն ու բոլորը ստուգի կարգավիճակով աշխատեն այդ գործարաններում։ Այդ սխալ զարգացման մոդելը, այտենց մենք դառնում ենք երրորդ աշխարհի երկիր, որտեղ մեր երկրի մարդը դառնում է վարձու աշխատող, չեմ ուզում ասեմ ճորտ ստրուկ եւ այլն, վարձու աշխատող է դառնում իր երկրի մեջ, այս երկրի մարդը վարձու աշխատող է դառնում։ Այս մի տարբերակն է զարգացման, այս հնարավոր է արագանել։ Այսինքն հնարավոր է հիմա գնալ մի 5-6 հատ խոշոր ներդրում բերել, իրանք գան ամուսարը շահագործեն, այսինչ անեն, այն ինչ անեն ու արագ տնտեսությունը աճի, այդ մարդիկ էլ աշխատատեղ կունենան։ Մյուս տարբերակը զարգացման, ավելի բարդ ճանապարհը եւ ավելի երկարատև դրա արդյունքները, որտեղ հիմնված է մարդկային կրթության, արժանիքների, արժեհամակարգի եւ հազարավոր փոքր ձեռնարկությունների հիմնման վրա։ Հիմա մենք այս տարբերակը պետք է ընտրենք։ Դժվար ճանապարհ է, բայց եթե մենք ուզում ենք մեր տնտեսության մեջ բարոյականություն լինի, տարբերակը այդ է։ Չենք կարող, չի կարող տնտեսական զարգացումը փողի վրա կառուցվել։ Որևէ զարգացում չի կարող փողի հիմքով արվել։ Ցանկացած պրոցեսի հիմքում պետք է լինի բարոյականություն, խիղճ եւ մարդ։ Եվ այս դեպքում մենք եթե նայում ենք տնտեսությանը, մենք տեսնում ենք, որ հա, մեր տնտեսությունը կզարգանա, եթե հազարները այդ ուժը շարժեն։ Եթե հազարները, օրինակ ինֆորմացիոն տեխնոլոգիաների մեջ, մենք արդեն համարյա այդ վիճակի մեջ ենք, մեզ մնացած ոլորտներում էլ այդ պետք, պետք է հազարները շարժեն երկիրը։ Այսինքն այդ հազարները պետք է այդ պատասխանատվությունը վերցնեն ու գնան առաջ։ Կառավարությունը ամեն ինչ պետք է անի, որ ոչ մի բան չխոչընդոտի առաջինը դրան։ Եվ երկրորդը, եթե ինչ-որ բանով հնարավոր է աջակցել, պետք է աջակցի ինչ-որ գործիքների միջոցով։ Այսինքն շատ կարևոր հաղորդագրություն կա մեր երկրի քաղաքացիներին։ Կարճ ժամանակահատվածում մեծ ակնկալիքներ չպետք է ունենալ։ Մենք դեռ ավելին, մենք պետք է այսօր ինչքան էլ որ սոցիալական վիճակը վատ է, այսօր մի քիչ ավելի ձգենք մեր գոտիները, որ վաղը ավելի լավ լինի մեր երկրի վիճակը։ Հիմա երբ որ էսի մասած նախադասությունը դուք գցեք ձեր տեքստում, բոլորը կսկսեն տակը գրել՝ «դու այ տղա, այ չաղ, դու մի հատ քո գոտին ձգի, տես դու կարողանում ես նոր հետո կմտածես մեր մասին»։ Բայց ուրիշ տարբերակ չկա։ Մենք հիմա պետք է, օրինակ, կառավարությունը ասում է գյուղերին, ասում է՝ «դուք 30%-ը դրեք, ես 70%-ը կդնեմ»։ Եվ ձեր ճանապարհը ջրագիծը կվերանորոգենք։ Գյուղերում խոսում ենք մարդկանց հետ, մարդիկ ասում են, մենք չունենք այդ փող։ Ուրենք ունեն այդ փող, այդ փողը բաշխելու խնդիրն է։
պետք է այսօր մենք ոչ թե պահենք սենց հեռախոս, այլ սովորական ստեղներով հեռախոս եւ այդ գումարը ուղենք մեր ջերագծին։ Մենք էլ տարբերակ չկա ուրիշ, մենք իրավունք չունենք անընդհատ արտաքին պարտ կաճեցնելով բերել մեր այսօրվա հոգսերը հոգալ, ուրիշի հաշվին իրավունք չունենք ապրել։ Մենք պետք է մի պահ կանգ առնենք ու ասենք այս պահից սկսած ոչ էլ չենք շարունակում այդպես։ Կթվա թե մենք ինչ-որ բարոյական դասախոսություն ենք կարդում ժողովրդին, բայց ուրիշ տարբերակ մենք չունենք իրականում, եթե ժողովուրդը որոշեց վերջի վերջո, որ այն տարբերակը, ինչ մենք առաջարկում ենք, սխալ է եւ որոշում է փոփոխել, գոնե ժողովուրդը պետք է այլ ընտրանք ունենա։ Ամենակարևոր բանը խոստումը չպետք է լինի այլ ընտրանքը, այլ գործը։ Իսկ մեր ժողովուրդը բավարար իմաստություն ունի, որ հասկանա, որ հիմա մենք այդ բեկման առաջ ենք կանգնած։ Մեր այս բեկումնային փուլը մեր տնտեսության համար, եւ բեկումնային փուլում մենք պետք է շատ ավելի լինենք խնայող եւ ներդնենք մեր խնայողությունները մեր երկրի զարգացման մեջ, ամեն մեկը իր զարգացման մեջ, ամեն մեկը պետք է կարողանա իր զարգացման մեջ, իր որպես անհատ ներդրում անել։ Այս կլինի հեղափոխություն մեր երկրում։ Մնացած տարբերակներով, որ հիմա նստենք ասենք, հեսա այս մի մարդը դեր թող այդ մի մարդն անի, բացառված է։ Պարոն Կարապետյան, նաև գիտենք, որ տասնամյակներ, մեկ տասնամյակից ավելի գուտ, նաև երկու տասնամյակից ավելի որոշ գյուղապետեր պաշտոնավարում են։ Եվ որոշ գյուղերում գաղտնիք չէ, որ բնակչությունը դժգոհ է, չեն ցանկանում տվյալ գյուղապետին տեսնել։ Ըստ էության, վերջին շրջանում օրեր առաջ, երբ վարչապետը այցելել էր Ռանչպարտ գյուղ, ականատես եղան, որ բավական շատ խնդիրներ կային, որոնց շուրջ փորձում էր գյուղապետը պարզաբանումներ ներկայացնել, ստացվեց, որ բավական խնդիրներ կան կուտակված, որոնք գուցե հնարավոր էր ավելի վաղ լուծել։ Հիմա ինչ անել նման դեպքում, գուցե այլ գյուղեր էլ այցելի վարչապետը եւ շատ դեպքերում հենց նման իրավիճակ, այսինքն լինի ականատես լինենք դրան, ինչ լուծում եք դուք տեսնում։ Ուրեմն երկու տարբերակ հնարավոր է մարդը աշխատել, բայց այդքան է կարողացել անել, եւ հիմա այդ ժողովուրդը վստահում է այդ մարդուն։ Ուրեմն պետք է օգնենք այդ մարդը աշխատի, այդ մարդը ավելի լավ անի իր աշխատանքը, նոր գործիքներ տանք, նոր հնարավորություններ տանք։ Իսկ ո՞նց են այսպես վստահում աշխատանքը, այսինքն չեն տեսել։ Կան գյուղապետեր, որոնց հետ կապված հստակ ցանկանում են, որպեսզի ուսումնասիրություն արվի, նաև կառավարության մոտ բողոքի ակցիաների են գալիս եւ ասում են, որ պետք է գյուղապետը ասի հրաժարական ներկայացնի։ Մենք երեք պատգամավորներով քննարկելով նաև հարցը տարածքային կառավարման ու զարգացման նախարարության հետ օրինագիծ ենք մշակել համայնքների անվստահության, համայնքապետերին անվստահության հայտնման։ Եվ այդ օրինագիծը արդեն տվել ենք ազգային ժողով, այսինքն այդ օրինագիծի քննարկումները հիմա կսկսենք։ Ես հուսով եմ, որ մոտ ամիս ու կես ժամանակահատվածում մենք օրինագիծը կընդունենք։ Սա սրա կարևորությունը հատկապես հիմա շատ է, քանի որ մենք մինչև փոխենք, մինչև ենթադրենք համայնքների միավորման գործընթաց կամ ընտրական մեխանիզմների փոփոխություն, ժողովուրդը պետք է հնարավորություն ունենա ընտրովի պաշտոններից մարդկանց նաև հետ կանչել։ Սա ոչ միայն համայնքի ղեկավարներին է վերաբերում, այլ նաև պատգամավորներին։ Վերջի վերջո մենք պետք է այդ մեխանիզմը նույնպես կարողանանք կյանքի կոչել, որ մարդկանց տանք հանրաքվեների միջոցով, հատկապես հանրաքվեի միջոցով, որտեղ սա ուղիղ ժողովրդավարության գործիք է, մարդկանց հնարավորություն տանք փոխել իրավիճակը։ Մեխանիզմը դեռ ես էլ չեմ պատկերացնում, ես զգում եմ, որ դա կարևոր է, բայց ինչպես մեխանիզմը չեմ պատկերացնում, դրա համար կխնդրենք նաև, որ հանրությունը մեզ օգնի գտնել այդ մեխանիզմները։ Ինչու նման միտք խաղացավ հենց պատգամավորների հետ կապված, քանի որ ընտրվել են ընտրությունները բոլոր ընտրովի պաշտոնների, այսինքն չպետք է ժողովուրդը գերի դառնա 5 տարով, եթե ինքը սխալվել է, սխալվել է կամ իրան խաբել են, կարող խաբեն նաև, չէ՞։ Դրա համար ժողովուրդը չպետք է գերի դառնա, ու պետք է միշտ ունենանք քաղաքակիրթ մեխանիզմներ նման պաշտոնյաներից ազատվելու համար, այսինքն որ ժողովրդին ասենք, դուք պարտադիր չի միայն ցույցերի, բունտերի, պիկետների միջոցով ձեր նպատակին հասնեք, որտեղ այդ նաև ձեր ժամանակն է,
նաև մեր երկրի հեղինակություն, նաև այլն, այսինքն այստեղ նաև ռիսկեր կան, եթե մենք անընդհատ գնում ենք հանրային անհնազանդության, խաղաղ անհնազանդության տարբերակով, դրա համար պետք է տանք նաև քաղաքակիրթ օրենքով սահմանված տարբերակով ընտրովի պաշտոններից մարդկանց հետ կանչի մեխանիզմներ։ Եվ համայնքի ղեկավարների դեպքում մենք դա անում ենք տեղական հանրակվենների մասին օրենքի փոփոխության միջոցով։ Առաջիկա երկու օրերի ընթացքում արդեն ազգային ժողովի կայքում դուք այդ օրենքը կտեսնեք, հետո կարող ենք առանձին խոսել, ես ձեզ ներկայացնեմ բոլոր հնարավորությունները, որոնք կլինեն օրենքը ընդունելուց հետո։ Հան Հարապետյան, այս կպատնամավորների դեպքում դուք տեսնում եք այդ անհրաժեշտությունը, որ այս պահին հենց պետք է ներդնել որոշակի, այսինքն նման ընթացքը։ Միշտ այդ անհրաժեշտությունը կա, խնդիրը պահը չի և խնդիրը մենք չենք, ժողովուրդը պետք է այդ հնարավորությունը ունենա, որովհետև հիմա մենք ենք լավն ենք, վաղը կարանք մենք չլնենք ու լավը չլնի, և կարանք մենք էլ լավը չլնենք, այսինքն ժողովրդին պետք է այդ հնարավորությունը տանք, այս շատ կարևոր է։ Եթե որոշ պատգամավորների անվստահություն հայտնեն։ Դե, խնդիրը չի, ընդհանուր խնդիրն է, այսինքն հնարավոր են իրավիճակներ, օրինակ հնարավոր է անցնի որոշակի ժամանակահատված և պարզվի, որ ազգային ժողովի ուժերի դասավորությունը չի նկարագրում Հայաստանի ժողովրդի կամքը, այս նշանակում է, որ բացի ապստամբությունը, մեր ժողովուրդը այլ ճանապարհ պետք է ունենա երկրում քաղաքական ուժերի դասավորությունը փոխելու։ Այդ դրա համար պետք է մենք մեխանիզմ տանք ժողովրդին, ժողովրդին, քաղաքական կուսակցություններին, այսինքն այս մեխանիզմը պետք է անպայման լինի։ Վերջինը, պարոն Հարապետյան, հավանաբար ինքներդ էլ ծանոթ եք քննադատություններին, հատկապես դիմախոսների կողմից, ախտախորհրդարանական առայն, որ միայն վարչապետն է երկրի աշխատում, մնացյալ, ուրեմն, պաշտոնյաները չեն աշխատում, թե կառավարությունում, թե նաև ազգային ժողովում, դուք ինչ կարծիք ունեք, ինչու է ընդհանրապես նման այսպես մոտեցում ձևավորվել, թե պարզապես կարծում եք, որ դիմախոսները հենց փորձում են հենց այդ ձևով այսպես ներկայացնել քննադատությունը առանց հիմքի։ Խնդիրները, որոնք դրված են կառավարության առջև, շատ բարդ են, օրինակ տեսեք ջրային տնտեսության ռեֆորմ, հիմա այդ պետք է արվի, մենք բոլորս գիտենք, որ ոռոգման ջուրը գյուղատնտեսության առաջնային խնդիրն է, որ պետք է լուծվի, այսինքն, բայց հիմա եթե նայում ենք այդ համակարգին, ջրագծերը լրիվ քայքայված են, մեծամասամբ 70% ջրի կորուստ ունենք, կառավարման համակարգը կորոմպացված է, երևի նաև մինչև հիմա, հիմա մենք պետք է այս փոխենք, և այս բարդ աշխատանքը, և եթե մարդիկ ակնկալում են, որ առանց իրենց մասնակցության մի նախարարը, մի վարչապետը, հեսակը փոխի ես մի անգամից, այդ հնարավոր չի, բոլորը պետք է մասնակցեն, ինձ նամակ են գրում առանց ստորագրելու, ասում են, այս ինչ տեղում սենց խնդիր կա, սենց մարդ կա, սենց վատ մարդ կա, ինքը անգամ իր ստորագրությունը, իր անունը չի դնում տակը, այսինքն այդ պատասխանատվությունը ամբողջությամբ գցում այն վրա, չէ, այս տարբերակով չենք կարա առաջ գնալ, բոլորս իրար հետ պետք է փոխենք այդ համակարգը, և այդ ոռոգման ջուրը շատ լավ օրինակ է, ջուրը ընդհանրապես լավագույն օրինակն է, մենք ջրի գործում հաջողվեցինք, երկրի գործում կհաջողվենք, հիմա ջուրը պետք է սկսենք ջրից, ջուրը պետք է ճիշտ կառավարենք մեր երկրում, պետք է խնայենք ջուրը և աստվածացնենք, այս է շատ կարևոր բան, ստեղ կհաջողվենք, ուրեմն մեր բոլոր գործերում մենք հաջողվելու ենք։ Լավ, հակալցում, լավ նտայով։ Հա, եթե ուրեմն։